ցեզ հետ է նորից նա եկը եւ ես ու Ռաֆան այսօր խաղալու ենք Բեթաս բայն բորդում։ Բարև բոլորին։ Մենք արդեն Նարեկը մի հատ վիդեո նկարել է բարվորդում, ուղղակի ես իրա հետ չէի, կեսից միացա։ Երկու հատ չայ ճով էլի։ Ահա։ Դե մտիրա։ Եթե չգիտեք, այս արվումին կարանք նաև պատի իրար հետ ուղարկենք, իրար ուղարկենք։ Նար, ես քեզ ուղարկել եմ, հիմա գրի դու փարթի ջոյն։ Ապե դու արդեն կարաս մտնես, որտեպ դու իմ փարթիի մեջ արդեն կարաս մտի խաղն։ Հա։ Ես հարդ ենք խաղալու, բետված հարդ։ Հա, այդի մի քիչ դժվարն է։ Բայց այդի լավն է, ես ու Նարեկը շատ ենք սիրում։ Ու լավ է խաղում ենք։ Պասի ինձ մի հատ աշխար մտնեմ, ապե որ հարմար է լինի։ Հա, ապե ինձ աշխար մտնեմ, որ երկուսով ենք։ Կրաս, չէ, կրաս ինչ է, ժոլտի։ Ապե ես չեմ կարող, ես չեմ եկել մոտը, պասի գրեմ Partiu Join Rafo 11, ըհը։ Չես եկել մոտը։ Չէ, ապե։ Հիմա աննայի գալիս ես, հլի մի րոպե։ Այ հիմա եկա, մտնում եմ Ժոլտի։ Չո։ Անենց է ես ընտրեմ, որ Հարդա ու ամենի կոմանդայում երկու հոգի, այսինքն Ժոլտի կոմանդայում մենակ ես ու Նարեկն եմ։ Ձերասերի սկինով։ Հա։ Ես հավաքում եմ, որ ինձ թևեր առնեմ, 15000 արդեն ունեմ։ Կամ էլ լավ չէ։ Բայց խաղը սկսում է, լավ։ Արի խաղանք, խաղալուց հետո։ Ասեմ, որ Հարդի մեջ ձեզ սկզբում տալիս են բրոնյակ, ով ունի։ Երևի բոլորն է Հարդը, եթե Vaynord-ը overdid-ի, բոլորն է երևի խաղացած կլինեն, չէ՞։ Նաև տալիս է կանոնը։ Նա քշում է ցենտր, նար, նար։ Հա, ապա բայց ես ծառի վրով եմ, մեր ծառի վրով եմ ետում, որ վերևն ենք մի քիչ։ Հա, ճիշտ է։ Ամեն չէ, մեր մոտ է, մեր դեմը բաց է, կարանք։ Մենք նորմալ խաղում, մենք չենք սիրում, որ չիտերներ են խաղում, մենք ամեն վիդեոյի մեջ ուղղակի ասում ենք, որ չգիտեմ, Vaynord-ում շատ են չի, շատ կան չիտերներ։ Դու կրավաթը սարքի, ես գնամ ցենտր, որտեղ ցենտրում արդեն շատ լիքը մարդիկ կան։ Կարաս սկսվես։ Ու ես սկզվում, ես եթալում սինի վրա։ Մեկը դուք չմտածեք, որ մենք ամենա թուլերի վրա ենք ելթում։ Այդտեղ պետք է էլի մեզ ռիսուրսներ, բաներ։ Հա։ Արես ինչ ա կարող։ Ես կրավաթը լավ է փակում եմ, ապենես որ շատ թույլ է, բայց դե սպանեցին չիտերը։ Նայեք, լիքը չիտեր կա, Նարեկն է, ես ու Նարեկն է Ներվանյանում ենք, երբ որ սենց ապուշ չիտերներ են։ Ախր իրանք խաղալ չգիտեն ու մտնում են մենակ չիտեր են միացնում, որ իբր կրեն էլի խաղերը։ Հա, օգուտ է։ Ուբեր ցենտրում միած Ջիլոննի կա։ Ես ինա սպանեցի եւ շոկոլադա եմ հավքում։ Նախկից ես մոտը 400 է, Ռաֆ։ Ուր ես դու, Ռաֆ ջան։ Ես մեր բազարում մեր բանն եմ, կրավատն եմ փակում։ Ես կրավատ փակելուց լավ չեմ, բայց դե փակեմ, որ ինձի սպանեցին երկու հոգով անարդար, հա։ Ես քիչ բրոնզ կտաս։ Հասա մի ոպա։ Միստա քեսա կտամ։ Մի հատ ինձ ուտելի։ Ես բրոնյա, մի հատ սունդուկ արա, բրոնյա քթի մեջ։ Ես հեսա մեզի նագրում։ Ապա չէ, սպասի, սպասի։ Ապա հեսա ես մեզի լիքը նագրումնի կարնեմ։ Ապա ես հետ մեն ցենտր մի քանի հատ զոլտա եթե կարանամ, եթե չի դեռ։ Ապա սպասի, ես ժելեզնի բրոնյարով եմ, հակտվեմ կամ։ Նաև կա, ես անցած վիդեոյում էլ եմ ասել, նաև կա այստեղ Կիլմագեդոն մեջ է։ Էդի շատ թանկ է, 30 զոլտը։ Էդի ամենած թանկն է։ Էն էլ ուժեղ է։ Հա։ Որ խփես մեկը կարող է միանգամից մեռնի։ Ահա։ Ունիկին բաբշե մի անգամ խփես ինդունի կմեռնի, չէ՞ ռաֆ։ Հա։ Ու ես չկա շատ բրոնյակա։ Դե ես շփոթացի։ Շատ է։ Ու նայեք հեսա ես ինչ եմ։ Ես ինձ մի հատ բան եմ անում ու մեջը լցնում եմ այսպես բանը։ Ինչ բան։
Ես ելնում եմ ցենտր։ Ռավ, մենք վատ պարագայում ենք, որովհետև ցենտրում կարող է Զիլյոնին ելնիս Լուկով։ Ասում է, չէ՞, որ Զիլյոնին ընդեղ է։ Ինքը ընդր սունդուկի մեջ սոլոտա է դրել, հասի վրան ծեցի։ Ես սպանում եմ, դու զոլտան հավաքի, ուզում ես։ Վրես կյանք չկա։ Մի հատ նուբա գալի, կրասնի։ Պաշոլ քչորտու, վսյո, սպանում ենք ու թափում ենք վրա։ Ապրես։ Չոր, չի ձեր ապը, իրա մոտ կի բանկա, կի լաուրակա։ Ապե ինձ ես ռոշնու վեշեր ապետ, վրասի մեջ։ Ռոֆոտը դու կարաս, մի քիչ սեյվի ծլնես, ես գամ։ Ապե պացալ քչորտու։ Ապե վեցա ծոլոտա քեզ հարքի ու վազի բազա։ Քեզ ես սմերտանոս է, ծար ինձի որ այդ մեջը տաս։ Ապե ինձի սպանին։ Նատորի բան ապես հին գոքով հասել էին վրեն, վրես ասում վրեն։ Ժողովուրդ ջան, մենք էսենց բաներ չենք սիրում։ Ես բոլու ալմազնիկ եմ, հիմա չգիտեմ ինչ անեմ։ Ապես սինին գիտես ինչ արեց, բլոկների իր տակը դնելով օրոք վրես էր գալի։ Սինին եկավ ինձի սպանեց, հենց ինքը ինձի սպանեց, գիտես չէ։ Ուրոդի մեկը։ Ոնց որ ես ու Ռաֆան ենք ասում պարրազիչ շան որդի։ Հա, այդ մեր սիրած բառնա։ Ապե ես… Դավիթն է ունի կանալ, են մեր ընկերը։ Բայց ինքը… ինքն էլ ունի, օբսցա… Բայց ինքը բանովա, ոչ թե բանովա, այ ուշա էլի գցելու վիդեո, որտեղ չգիտեմ, մայիսի քանիսին է գցելու, 26-ից է գցելու։ Ես էլ չգիտեմ, բայց խիղ կաբուր։ Պաշոլ քչորտու, պաշոլ քչորտու, պաշոլ քչորտու։ Ապե ես ցենտրում եմ։ Եբա ես ինչ եմ։ Գոլես։ Դե ապե արի ցենտրը գրավ։ Մի հատ էնդր սունդուկ, մի հատ ինձ զոլոտա վերցնեմ, կրասնին եկավ։ Կրասին, կրասին, քչքա ու տակ դրան։ Պաշոլ քչորտու, տա կրասնի բանեն կարաս քանդես կամ հետ բրեքները տենց, այ տենց։ Օյ, օյ, տամ ալմազնիկ, ալմազնիկ։ Իմենք օրո։ Դա կրասնիներում չի ճերկա, որովհետև ինձ գեր։ Զիլոնիներում է չի ճերկա։ Բայց ես իրաց սպանեցի, մի կեր։ Ապե դու ուշադիր եղի, ես կրասնիները բուծի քանդեմ, բայց ես իմ կիրկեն կցեցի։ Ես կիրկա ունեմ, տամ քեզ։ Չէ, լավ, պետք չի։ Ես հելնում եմ շուշուտ, որտեվ ունեմ մի քանի հատ զոլտա, չեմ ուզում այդպես օծ։ Ես մարդ ա գալի։ Գալիս՞ա։ Ես մարդ ա գալի, Ռավ, ուշադիր։ Ես իրա դեմը փակեցի, ինքը չի կարա գա։ Որոզի։ Բայց ինձ սպանեց։ Ու մեր կրավատի մոտ ա գալի, բայց չէ, չկարացավ։ Ես հիմա այդ ուղեմ իրան սպանեմ։ Չի ձեռա ինքը, նախ ասեմ, նար։ Պաշոլ քչորտու, պաշոլ քչորտու, վսյո, սպանին։ Ես արի ինչ արետ, Ռավ։ Ահա։ Ապե մի հատ զոլոտա ես ինձի թող, ես գնամ մի հատ ինձի էնդր սունդուկ առնեմ, որ զախ զոլոտան գցես, հավայ չմեռնես, հա, ջոգիտ, ինչ ասես։ Ու էլի ես Զիլոնին գալիս ա, նարեք փրկի, նարեք փրկի, ես վատ վիճակի մեջ եմ, նարեք, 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 սպանեց, ապե, վսյո, նայ հեսա ինչ եմ ես անում։ Օվ, Զիլոնին։ Հա, ապե, Զիլոնին չի ձեռա, ինքը իր մոտ անընդհատ ջելեզնի մեջ կա ու ուժեղ ա, ծր կիլմա գետոն լինի, մի քանի դարը սպանում ա։ Ապե քեզ պետք ա սմերտան բան։ Հա, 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 ինձի ցանկացած թուր։ Ան։ Էս ինչ ա։ Ապե ջելեզը կտաս, կներես, որ վերջին երկու հատ անդամն է պետ, ան։ Քեսը կտաս։ Ապե կարամ ինձ բրոնյա առնեմ ալմազնի, թե չէ։ Արա բայ ես։ Դել։ Ապե էնդր սունդուկը մեր բազայում, հա, ու ես հա մեջը գնայեմ, որ այդ անասունները գցեն, ես վերցնեմ։ Ապե մեկ է մի խաղ էի խաղացի, նոտորը գիտես իր գոց խաղ էր, ապե իսկ առաս տաս հինգա ջելեզ ա, չորս ատ։ Պասի։ Ապե գիտես չէ իր գոց խաղ։ Ես հետում եմ ցենտր։ Արա ինձի ջելեզ ա կտաս։ Ապե ես հետում եմ ցենտր, վեց հատ բան արև, ես թուրի երվի կտամ քեզ։ Ար, ալմազնի կա ցենտրում, իմ մոտ կտրտեց ես ընգա։ Ապե սաղ չի ճերեն ստեղ։ Ապե ընդե ես բրոնիկա եմ գցել։ Ենդր սունդուկում նա ինչ կա։ Ապե մի հատ խաղ եմ խաղացեմ, նատուրը գիտես ինչ էր, ապե ենդր սունդուկ էին դիրել ցենտրում ու ես էլ մեր բազայում, որով
Մեկ է մի պատահաբար մտա որ մեջը 30